ժամանակակից հայ գրականության մանավանդ արྩակի հասցեին ժամանակին ինչ քննադատություն ու մեգադրանք ասած որ չհնչեցվեց, մեգադրում էին սահմանների անցման մեջ, նոր թեմաների բերման մեջ, սեթերականության, բացախոսության եւ ամենատարբեր ճակերտավոր հանցանքների մեջ, բայց ամենակարևոր մեգադրանքներից մեկը որ հնչեցվում է առ այսօր, այն է որ ժամանակակից հայ արྩակը ունի հերոսներ Ա կամ այնպիսի ընդգծված հերոսներ, որոնք մենք սովոր ենք տեսնել հայ դասական, ընդհանրապես համաշխարհային գրականության մեջ, հերոս, որ իրենով մարունավորում է տվյալ ժամանակաշրջանը կամ իրենց իրազ բառով տվյալ էպոխան։ Այո, բայց հաշվի չառնվում է շատ կարևոր հանգամանք, որ ժամանակակից հայ գրականությունը եւ մասնավորապես հարցը կստեղծում է ժամանակակից բանջարների եւ ժամանակակից իրականության հնապատասխան շատ հաճախ նաեւ դրա թելադրանքով եւ բնական է պետք է տարբերվեն ժամանակակից Արցակի հերոսներ են նայev։ Ահա հերոսին քննիշուրջ այսօր Հայկամբարツումյանի հետ զուգահեռ կընդ терցենք վերջին 20-30 տարիների մեր արցակը եւ կփորձենք հասկանալ տիպաբանությունը, հա ժամանակակից հայ արցակի հերոսների։ Ինչու պետք է ժամանակակից հայ արցակը, հայք նախ ողջույն։ Բերի հենց մոնումենտալ եւ էպոխային կերպարներ, որոնք պետք է ընտրացնեն մեր բար ժամանակներն։ Այն ասում է, որ էպոխալի եւ մոնումենտալի խնդիր չի եւ Խոխոսկի մեջ էլ արդեն որոշակի հակասություն կար, աստով, որ որ հեսո, բերում, բայց, կա։ Էն իմաստով, որ մեղադրում են գրականությանը, որ հերոս չի ելում, բայց հերոսը փաստորեն պահանջկա, այսինքն, այդ ժամանակի պահանջկա, որ եթե իսկ հերոս դունի, պարտադիր չի լինի իսկապես այդ կոչված էպոխալի ձևով, բայց կարող է լինել մի փոքր ավելի բազմազան, բազմաշերտ, հոգեբանական մի փոքր, այսպես ավելի ընդգրկուն բաներով, որտիսի ընդերցողներ իրենց գտնեն այդ հերոսի մեջ։ Դուք մի անգամ իս չհամաձայնել կես այդ, որովհետև իմ կարծիքով եւ կարթուն շատերը կհամաձայնեն դրա հետ, որ կերպարների անգամ կենցաղային մակարդակի կերպարների այն բազմազանությունը, որ ունի ժամանակակից հայ արྩակը, Ես դրա նախադեպը ուղղակի չգիտեմ ներդրակցան, որքանով ենք հիմնական տիպերի են գնում։ Մեր երիտասարդական արྩակում տեսնում ենք բարթութ հարովված երիտասարդների, որոնք հիշում են եղել մակույտը եւ այլն գույսը եւ եղել են հրանտ մաթեոսյան ստեղծագործության մեջ բարթութ հարովված երեխաներ ու բաներ չենք տեսնում։ Իհարկե տեսնում ենք։ Տեսնում ենք ծերացած արվեստագետներ եւ այլն սփռված արդեն, որոնք նոստալգիկ դրամատրություներով հիշում են իրենց երիտասարդությունը, հիշում են իրենց Երևանը որ այսօր գույցուն ցունի, mm -hmm. այսինքն շատ կրկնող այս ինչ որ բան։ Այս պարմված արվեստագետի կերպարը, որը արդեն հացրել է հոգնեծել։ Վերջին շրջանում որոշակի բան տեսնում ենք սյուրքի հետ կապած արդեն արտագահտած մարթիք, հայերենիքի կարոտով ինքնության որոշակի բաներով, բայց այս բոլորը հետաքրքիր է, լավ է, չեմ կարող ասել, որ հետաքրքիր չէ, բայց հաճախ միայն այս մեխանի տիպերն է։ Դու արդեն իսկ նշեցիր մի իրավիճակ երբարների տեսակներ հերոսների, որոնք արդեն իսկ բազմազան են, իմաստասած ուրիշեր, եթե մեր դասական քաղաքակրությունը ավելի շատ կենտրոնանում էր կամ պատմական օրինակելի հերոսների վրա կամ ստեղծում էր կերպաններ, որոնք սոցիալական, որը որոշակի հատկանիշի կրողներ էին։ Հիմա եթե այդ մոդեսմապը նայենք մեր դասական արྩակին, կտեսնենք ի՞նչ, հատկապես 10-րդ դար-20-րդ դարի սկզբ, որ մենք գործ ունենք սոցիալականացված եւ անտադ կրկնվող կերպանների հետ, կան հարուստներ, կան աղքատներ, աղքատները ձգտում են բարձրանալ, չի ստացվում, հարուստներն էլ առոք-փարոք ապրում են։ Սա այնքան ասած, խնդիրը մենք ունենք դասական գրականության մեջ, այլ հարց ժամանակի գրականության մեթոդը հաշվի առնելով այդ ռեալիզմ կոչ է, չգիտեմ, ռոմանտիզմ կոչ է, նեոռոմանտիզմ եւ չգիտեմ սոցիալական ռեալիզմ, ահա մեթոդաբանությունը գրականության այդ ժամանակում պահանջում էր որ կերպաներին ունեն ոչ միայն հայ է սոցիալական խավից սոցիալականացված, այլև <th>հանդրաց</th> հանդրացականացված։ Իսկ այս ժամանակակից քաղաքանությունը ժամանակակից նաև իրականության պարտադրանքով, թելադրանքով ժամանակակից մտեցումների հանգույն, բնական է, որ այդ հանդրացականացումը ճունի, բայց ╚եմ կըկննում գրականությունը বেরում ամենատարբեր հերոսների այնտեղ այնպիսի հերոսներ կան որոնք նախընտրած գրականության ժաներում ընդհանրապես այդ մարդկանց մասին ոչ խոսվել է ոչ տեսել են եւ կապեր հարաբերություններ իրավիճակներ երբեմն աբսուրդի հասնող որոնք նախկինում չեն եղել եւ Հերոսների բացակայությունը պայմանավորել միայն նախընթացի հանամատությամբ կամ ինչ որ բանով չի կարելի, որտեղ ժամանակակից գրականությունը նաև իր բառնը դնում ունենալ հերոսի իր տեսակը։ Դու ուզում ես ասես, որ ընթերցողը պատրաստ չէ ընկալել այս հերոսերին, որովհետև նախքին գրական ավանդույթը չկա եւ այս տիպի հերոսները, որոնք հաճախ օրինակ, օրինակելի վարկ պետք է ունենան լինեն խոշոր անհատներ, առանց թերությունների, որոշակի իդեալականացման, espèce ընթարկված, այսինքն այս տեսակ ստերիլի ինչ որ հերոսներ են ուզում։ Ես խոսածիտը նման տպավորություն ստացա, որ այդ տեսակ հերոսներ եք ուզում այսօր պատկերի գրականության, բայց այսօր ինչ որ ուզում ենք բազմաժանր հերոսներ դիցուկ ոչ միայն ունենան ինչ-որ էս տեսակ արվեստագետներ, թարապյալ մարդիկ, իրենց տեղը չգտնող նորայականության մեջ, անցյալի հուշերի մեջ ապրող միայն, այլ օրինակ ունենanak մեր քոքին ապրող, գիտնական հերոսներ ունենanak, որոնք կյանքի նկատմամբ որոշակի ցիրով են լցված կամք, ծրագրավորող հերոս լինի, որը այսօր մեր իրականության մեջ կա քաղաքացիական ակտիվիստ լինի, որը ոչ միայն անցյալ քաղաքիարքի, չգիտեմ, այստեղ քաղաքական ինչ-որ բաների, բայց խառվելի, բայց անպայման ապրի անցյալի իրयंस յյուղի պատկերներով, իրयंस նախտիների պատկերներով, այսինքն սա կա, հերոսը կարծես կա սոցիալական ողորշակի դիրքում գտնվող, ողորշակի աշխատանք իրականացնող, բայց կրկին ինք հանցալով է ապրում։ Այս անցյալը երբ որ գտնում են գալիս են քաղաքանության արդեն ծեծված կաղապարները։ Այստեղ ես էլի քո էդ թ </transcription> Ես կբերեմ օրինակներ։ ԿԿ կբերեմ օրինակներ։ Նույն գիտնականը արմը, որնակ կարող ենք հիշատակել, թե՞ Կոս Լևոն Խեչյանի «Մերի դրան գիրքը» վեպի էպոսագետի, որը դասախոսին, որը դասական, դասական կերպար է դառնում։ Ես օրինակ կարող եմ իշել Վագն Գրիգորյանի ժամանակի գետի վեպի հերոսին, բորայլի տարբեր ժամանակաշրջաններ իր մեջ ամփոփող շատ դրամատիկ կերպար, կերպար են կամ իր փոգոս պետրոս վեպի հերոսներին, որոնք շատ-շատ տպավորիչ կերպարներ են, կարող եմ իշել Գուրգեն Խանջյանի, օրինակ Հիվանդանոց վեպի Գրիգորին, որը ահա այդ ահ, սովետական միության ավարտի եւ անկախացող Հայաստանի այդ բար ժամանակները իր մեջ ամփոփող կերպար է, այդ ամբողջ բարթույթները եւ նվաճումները կրում է իր մեջ, կամ այլ որ կերպարներին կարող եմ իշել բազմաթիվ ག་վելի նույն Գուրգեն Խանջյանի տեր չոշոյի կերպարը ղրամատային գրառումներում որտեղ դու կարող ես ճանաչել 90-ականների մի ամբողջ խավի որ գուցե այսօր չկա, գուցե այսօր քիչ կա, բայց նրա օգնությամբ կարող ես բացհայտել այդ ամողջ 90-ականների խավը։ Բարդապես այստեղ մի խնդիր կա։ Մենք հաջող շտապում ենք ընդթացումներ կատարել եւ կոդի դիտարկումներն էլ ըստեյական հիմնված են ընթացիկ ընթացումների վրա։ Կգա ժամանակը կընթանացնես։ Ես իդեպ երբ որ հիմա քննադատաբար եմ փորձում հիմա վերլուծել այդ ամենն ինչը տեսնում եմ որ հիշողությամբ որ մեր գրականության բոլոր ընթացներում կա այդ կերպարի բազմազանության խնդիր։ Նույն այդ խնդիրը շատ սուր դրվում էր հատկապես 20-30-ականներին, ինչու՞ սովետական մարդու ամոցարածտությունը չեք պատկերում եւ այլն եւ այլն, բայց երբ որ անցա որոշակի ժամանակ գրական գրականությունը ընթերանացման տեսանկունից գնահատել՝ ասում է, որ լավ էլ կա, չէ՞։ Հետո, հետո իհարկե ստեղծվեցին այդ հերոսական կերպարները։ Ստեղծվեցին եւ ընթերանացվեցին։ Հետո պատերազմ եղավ, որ ամօխացության փոխեց իրավիճակը, իհարկե այդ տեսակ կերպարների բան։ Իհարկե, ես հասկանում եմ, որ եւ գրականությունը հայ եւ համաշխարային հատկապես զարգացել է 20-րդ դարում այնպես, որ կերպարը այլևս այդ հերոսը չի, հենց կերպարը գործողությունը իրականացնող է, ակտանտ է, այսինքն նա որոշակիորեն ազատվել է իր եspes հերոսական առաջարկաների եւ շատ դեպքերում դարձել է անդեմ, որը իհարկե էլիտար ապանական է, է որովհետեւ արդի, ասենք, մեծ քաղաքում, հասարակական հասարակության մեջ եւ այլն, հենց այդ անդեմ Կամ փոքր մարդ ու կերparնել կա եթե հիշենք ռուս դրականից մեր քաղաքացիական մեջ էլ կա։ Գուցե քո խոսքի ուղղությունը վերում է նրան, այն որ մեր քաղաքացիական մեջ հիմա չեն ստեղծում կերպարներ, որոնց մենց որոնց մենք անվտանգ ենք հիշենք, հա, օրինակ էս հիշում եմ, որ անգամին պատանեկության տարաներին իմ ծնողները կամ այն մարդիկ, որոնք գիրք էին կարդում, անվտանգ հիշում էին իրենց կարդած գրքերի հերոսներին, ասենք, գիտեմ, Սերոս Խանզադյանի, այսինչ Վեպի, այսինչ Տղայի, ինքն էլ գիտեմ, այնինչ Վ մինականացնելը, բայց սա ეგ ուրիշ բան կապեկ, է դել կապենք։ Այսօր իհարկե շատ քիչ վեպեր կան, թվարկած անունները գուցե բացառություններ են, ըստեյցյան, բայց այսօր արի հրաշուրջել չկետանանք ինչու։ Էն արվում է, որ այն ամենայնիվ իրականությունը շատ արումներով պարտադրում է, հա, գրականությունը ստեղծել նման տեսակի կերպարներ, ապակյացուտ տես, է սովետական իրականությունը, որտեղ հզոր կարոշիա մեքենայի աշխատումն էլ կերպարներ ստեղծելու տեսանկյունից, մանավանդ եթե գրական ստուդնել կերպարտ ստեղծեր, պետական ապարատը ստեղծում է կարոշիա մեքենայով կերպարներ։ Ինչ-ի պարզապես դա այն է մտահոգում, որ ասում ես միակերպություն, բայց ինքդ էս խոսում բազմազանության մասին հաճախ այսօր։ Բայց այս բազմազանությունը կրկին ինչ որ ձևով հանգում է ինձ թվում է միակերպության, որովհետև դա ստասախոս է կա, բայց այս դասախոսը ելի է նույն մտավորականն է իմ ասած սպառված իր տեղը չգտնող եւ անցյալ գնացող Խեչոյանի վեպում նա գնում է մերին գտնելու քարայրը հասնում ինչը գնում է մերին գտնելու ինչու կարիք կա այդ հերոսին նորից էպոսից բանից վերելու <վա> եւ <վա> դնելու <վա> մեր <վա> ժամանակի <վա> <վա> մեջ եւ նրանից ինչ որ բան ականկալելու Հիմա որովհետև գործ ունես ժամանակի հետ, որը չկողնորոշվaté շատ շատ առումներով ժամանակը որտեղ խարխապունները շատ են, ժամանակը որ դու ամեն պահի քո աչքի առաջ էլ իր իրականության մեջ ունենում ես մարդկանց, որոնք օրը մի կոնստանտություն են փոխում, մարդկանց, որոնց աշխարհայացքը գաղափարները պայմանավորված են օրվա իշխանությամբ։ Դու ցերծում ես, ի՞նչ կերպարների կարիք ես զգում։ Ես ասացի օրինակ, ես զգում եմ գիտնական կերպարի կարիք, օրինակ ը մշակութային մի գործչի կարիք, չի ասեմ մտավորական, որը լի արարտավորված բառ է, որը հա ոչ մի կուսակցություն չի եղել, կամ լավ, ҳоրինովի կերպար լինի, որը ինչ որ ձևով իր այդ առաջնորդողի ֆունկցիան վերցնի։ Իհարկե ես ասացի ու էսային հիշեցի այդ խնդիրը որ հրանտ մաթեոսյանն իր առաջ դրել էր գրել տախը վեպը եւ չեր ավարտվում անընդհատ դեռ չէ ստարակված որովհետեւ հենց այդ պիսի առաքյալի կերպար էր ուզում ստեղծել գաղափարական մի մարտիկի բան բայց ոչ այնպես ուղակի որպես այսպես բարձրագույն պաթետիկ ձևով այլ հենց անընդհատ ոչնչացնելու կանդելու եւ այդ վեպը մենք արդյոմ ենք տեսնում ինքը մեկ ձյու վրա է ը քրքի չէ կամ առաջնորդող է մեկ հաջորդեսան մարդ եմ անում այսինքն էս էս բազմազան բայց հենց էս բազմազանությունն է պատճասով այսինքն ինքը միագիշ չլինի ինքը սկզբից մի չដաշ նույնը չմնա աճի փոփոխվի այս էս էս բանն է ինձ թվում է ինձ թվում է տես ժամանակակից գրականությունը այն ամենն այնի վիմ կալբամ չի կարող գնալ այդ քայլին ինչու որովհետեւ առանց այնել ինքը գործունե մի իրավիճակի այդ երբոր դերцоղը դժվարությամբ է իրեն մոտենում Ա գրականությունն ի նախկինը չի որ հետապնդի դաստիրակից նպատակներ, չգիտեմ, գրականությունը այլ նախկինը չի որ գա ինքը իդիալներ ու հերոսներ ստեղծի, եբ դնի իրականության մեջ դրանք, այլ ժամանակների, այլ մեթոդիկ գրականության հերոսի տիպեր են։ Այսով է գրականությունը պետք է զգտի խորը չլինել ընթերցողին։ Դե զօրնակ կարդացել են Վագն Գրիգորյանի Արաշնորթի կյանքը եւ ಮಹավեպը, որտեղ քննադատված են ժամանակագից մարտկանց, հատկապես իշխող վերնախավերի գեներալների, չգիտեմ, գնդապետների բոլոր այդ ված վարկերը, բայց այստեղ էլ կա մեկ այլ vtangk, որտեղ ժամանակակից գրականությունը ինչպես է լանի տվյալ հերոսները ճանաչելի են, եւ իմ անկալմամբ, եթե հատկապես նախօտ իշխանության օրոք, եթե մարտիկ ճանաչելի են եւ ունեն որոշակի հերինակություն եւ դիրք երկրում, նրանք ավելի vtangkավոր են, ողից ներվի ասել, պատժելու տեսանկյունից, քան ը ինչ որ քորտայի ժամանակների KGB եւ կարող է զգուշավորությունը մղի գրողներին այդքան չմտնել այդ մանդրամասների մեջ շատ կարեւոր է էլի սփյուրքի գրականության դեպքում աղետ ապրած մարդկանց կյանքը այլ միջավայրերում ինչպես են նրանք հաղթահարել դա Դրանք թեմաներ են, հայո, պետք է արտարտվեն եւ պետք է արտարտում են, այլ հարցը օրինակ Գրիգոր Պալցյանը վիպաշար ունի, ասենք այդ թեմաներով ստեղծած 7-8 վեպա կարդեմ քանի մարդ է կարդացել այդը, որբեսի ընթանացումները կատարի նույնս փուրքի մասով, օրինակ էս առը ունեցա վերջերս Քրիստիան Բատիկյանի պատմավասների ժողովածուն ներցելու եւ տեսա որ ահա այդ խնդիրը, որ հիմա դու ինքդ էլ կարևորում ես, որոշակի առումով հաղթարմած է փուրքան քաղաքացիականության մեջ, այնտեղ բարդապես մարդը հարցը մարդու կենցաղը որտեղ գիտեմ ազգությունը կամ չգիտեմ այնտեղ եղերնի թեման չգիտեմ զուրվելու մի միուս թեմաները չհասան մղված են հետին plan, բայց այն ամենանին որպես արձագանք են ոչ թե որպես տեքստի գրողները լավ են ճանաչում իսկապես մեր իրականությունը որ չեն կարողանում գտնել կամ այդ կերպարներին կաղապարված են ճանաչում նույն իմաստով գիտնականին դասախոսին ծրագրավորողին ինչու տրան չկան բitsi ինչու պետք է լինեն այդ գու ասած մոնու դու ուզում ես մոնումենտալիզմ բայց ինչու պետք է լինի ոչ թե գովերքելու եւ հերոս կերտելու իմաստով մարտկաց պատվանդանի վրա բարձրացնելու ալ նրանց կյանքի մեջ հետաքրքություն գտնելու համար գողը տաղապարքա որ դասախոսի կյանքը գուցե այդքան հետաքրքիր չէ գողապարքա որ գիտնականի կյանքը սա մանավախումը բարձր է, է սյուժը պետք է զարգան այնտեղ բախումներ եւ սրան ցույցի չէ նայե օրինակ մեր հերոստա սերիալները ֆիլմերը գուցե ինչ որ çapը որտեղ ելի նույն արվեստագետն է նույն հանցագործ քրեական տարն է այսքան մարտիկ որոնք մի դեպքում արվեստագետի ներսում է այտ ամբոշխ ամորումները տեղնում մի դեպքում մարտակին գործողությունը պետք կրակոսն ծեց ջարդ հարց կեսուր զոքանջ փեսա եւ այլն այս հարաբերությունների թնջուկն է բարձր պրիմիտի, բայց ես ենթադրում եմ որ եթե մենք ունենանք այդ տեսակ գրականություն, որը ծերեր գոնե սոցիալականalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalalal Աստեղիուս պատրեսի իջեցնում քաղաքանությանը եւ ես հիմա ուրախ եմ որ որդոր որդոր կարտեր չէ ոչ մի դեպքում որովհետեւ ամեն ինչպես այնին նախարարը կլինի Ինքնաբուխ ամեն ինչ պետք է լինի, ոչ թե մենք պատվիրենք։ Ես ասում եմ, որ պես հա Դա հիմա մեга դրանք է իրականությանը, ոչ շիթերք մնացեք բարները, որը ակնկալիք ունի իր իրականությունը եւ իր այդ իրականության մեջ ապրող մարդկանց հնարավորինս բազմազան տեսնելու, որովհետեւ իմ տեսողությունը իմ շփումները մարդկանց այդ ցույց են տալիս, թե որքան սխալ կարող են լինել մարդկանց մասին մեր կարծիքները եւ որքան կար շերտերով տարբեր եւ այլ կարող են լինել ամենա տարբեր մարդիկ։ Ենստկես այդ ապակերացտության փոփոխությունը պետք է քաղաքացիությունը բերի։ Էլի էլի գալիս են են արատավոր ծառքի որը պետք է տեղի դնի մեջ։ Չէ, գոնե քաղաքացիությունը որպես ընդհերցող մարդով փորձում է եւ հավատում է որ քաղաքացիությունը իրականության ամենաճշգրիտ պատկերն է տալիս։ Ես համա ես ուզում եմ որ գրականությունը առաջին հերթին ինձ համար դա բերի։ Ես ուզում եմ որ որտե՞ղի մարտիկ տեսնեն լավ սիրահարված, դիեզերական սիրով ապրող մարդկանց ոչ թե միայն սեռական բարթույթներից տարապող։ Եվ, չգիտեմ, արնախառնության, չգիտեմ, ինցեստի եւ այլնի մասին բաներ։ Իսկ մենք տեսնենք միայն դա, դատապարուիչը ցնցող է, բան, բայց դու չես ուզում այլևս կարդալ այդ գույսը որոշակի հոգնածության ֆոնի վրա էս այդ ամենի չի ասում որովհետեւ թեմաներ կան իսկապես շարակված է ես չեմ ընդունում որ ամեն ինչ նորմալ է բայց իսկանայք լայնորեն ներկայացվում են արդի արձակուրդային շարվերիներ տեսնել իհարկե շատ ավելի քան ընդհանրապես մելին էլի նախընթաց դրականության մեջ որովհետեւ էլի այստեղ եթե ոչ մի այլ գործոն հաշվի չառնենք կա բարդաշար գերբեկ կանայք այնքան շատ չեն ստեղծա գործել եւ հանդես եկել գրքերով իշքան անկախության yeah. շարժանում եւ ազատ են եղել իրենց ասելիկը ասել, այսինքն երբ որ կա դժգոհություն հատկապես կանանց կողմից մեր նախընտրած քաղաքականության հանդեպ կանայք քիչ են, կանայք ստորադասված են շատ հաճախ, այլ գույներով են ներկայացում եւ բացառիկ առիթեր եւ հնարավորություններ, որը պեսի իրենք ստեղծեն, հա կերպաներ, որոնք ազատ են, համարձակ են, չգիտեմ, եւ այլն, բայց գիտես ի՞նչն է ապշելուն, որ այդ նույն կանաց քաղաքականության մեջ հատկապես 90-ականների վերջ 2000-ականների կեսեր Սուսանա Արության ուսներ um, Դիանա Ամբարծումյան։ Նրանց ստեղծած պատմավասնու դիպակներում էլ մենք շատ քիչ ենք տեսնում ուժեղ կանանց, էլի հոкс սուսերի, միջ բողոքող, միջ դժգոհ, եւ այլն, եւ իմաստը ես չեմ կարող չէ դարձնել մեծadrank Սուսաննա Արությունյանի հասցեին, որտեղ նրա ռավորություն ունեցած, բայց չես падկել, որտեվ ինքը լավ գրող է եւ բերել է այն իրականությունը, որ կա, այսինքն դու իշքան էլ դու տերը լինես, քինես, ուզում ես ստեղծել ուժեղ կերպարներ, բայց իրականությունը քեզ չի տալիս դրա հնարավորությունը դու դու շրջապատում քիչ ես տեստում կամ տեսնում ես, որ եթե դու հակառակը պնդես, կո գրականությունը կեղծ նոթաներից ձերկվելու լույնն էլ կո ասած կերպարների ստեղծումն է։ Իդիալական, չգիտեմ, կամ ուրիշ կանքով ապրող գիտնականի, մտավորականի, նախ պետք է մեր հասարակության հանրության մեջ այդ երևույթները վերայիմաստավորվեն, ճշգրիտ գնահատվեն, որ պետք է վերայաստա որի մակույլը ազգագրագետ մշակութաբանները չգիտեմ որpisi գրականությունը որտեղ էս պետք է սանվի այսինքն գրական գրողի իրականությունը Facebook-ը ամերիկաց պատկերն է տալիս իրականությանը ամենասահմանապատկ պատկերը բայց ստեղծում է տպավորություններ որոնք ընդ ընդառძվում են եւ չմորանանք որ շատ փոփոխություններ մեր երկրում հասարակության մեջ անգամ իշխանությունների վարկաբեկում պայմանավորված են Facebook-ում արկա պատկերներով, բողոքներով եւ մյուս ըհա դա այլ մյուս դին է որ իսկապես ես նկատում եմ որ գրողները կարող են Facebook-յան այդ կոչված ընթարարությունները վերցնել եւ դա համարել ընդանուր հանրային կարծիք։ բայց իրականում դա լինի իրենք ինքեիների ներս, այո, եւ գրել ըստ դրա ça նույնպես շատ խապուսիկ բան է եւ այստեղ մենք կոր, նորից գալիս ենք մեծ գրակալություն, ասես ասած ամենակարևոր պայմաններից մեկը գրողի շնորհին տեսողության խորությանը, իրականության ճանաչողության խորությանը, որը բկբերի այդ բազմազանությունը կստեղծի մի վեբ, որը միագիծ չի լինի։ Իհարկե շատ էսպես ցանկություններ հնչ հնչ է թե միշտ շատ կան, բայց ամեն դեպքում չմոռանանք միելի շատ կարևոր հատկանիշ երբևէ, այլ սա իմ ընկալմամբ է, երբևէ գրականությունը այդ կոմերցիոն չի եղել, ինչքան մեծ ժամանակ դեռում, որում կոմերցիոնը վերաբերում է ոչ միայն արտի ֆինանսական կոմին, այլ նաև հայտնյության կոմին, Facebook-ում շատ մեջ ծերվելու կոմիննի։ Հիմա եթե դիրքավորումից եթե նայեն, օրինակ դու արտ թվեցիր, չէ, ինչպես հերոսներ կوز են այդ տեսնել։ Ես օրինակ միշտ մեր գրողներն էլ հորդորում էին լուսավոր, ուրախ, դրական կերպարներ ստեղծել եւ կարտը մենա կարտաված յեգազարներ հաջող դրական կերպաներ ունենալ լուսավոր եւ հա մտքի մտքին էլ գալիս դա, այո։ Բայց դես Հիմա եթե որ վերթենք այդ Facebook-յան լրահոսը երբևիցե տեսելես արտავած եղազարիդ ինչ որ մի բան մեջ մեր են։ Չէ, որտեւ ամեն ինչ ուրախ է, գեղեցիկ, տրամադրող, բայց ասենք հիմա ոնը չտամ, ունեն գրողներ, որ անդադ մռայլ, բաներ են գրում, նրանց մեջբերումները ամենաշատն են Facebook-ում սա։ Բնականաբար բերում է նաև ներքին պանջի եւ նաև այդ տեսակ ցանոթության հասարակության, այդ Facebook-ում դու անդադ տեսնում ես մռայլ եւ անթադ ողբերգական տرامադրությունների եւ սիրային ընտարածումների միտված այսինքն որշակի այ հասարակական պատվեր է զգացվում ստեղծել այդպիսի կերպար, որը գրավիչ է կամ ուղակի տرامադրությունները հաղորդում են հերինակներին եւ նրանք այդ տեսակը կերծել պետք չի արտավազ եղազյանի կերպարները իրենց բնույթով այդպիսին են որը գուցե համապատասխան հերինակի տرامադրությանը կեսակերպին եւ այլն եւ աշխարհանկալման առթalովս բայց կերծելը ես մենք ու ես ուզում եմ հա որ հասկանան ոչ թե կերծելու մասին է շինწու պատվերով կերպարներ ստեղծելու այլ ուղղակի ու այդ բազմազանությունը տեսնելու թող այս կերպարներ լինի այս կերպարներ լինի ես խոսքը ում եմս նրան որ այն ամենը չկա ես շարունակում եմ ընդել որ մեր արྩակի կերপাড়ին, հա, բառի հասական իմաստով գունապնակը շատ բազմազան է։ Պարզապես պետք է շատ ընթերցենք, որպեսզի շատ տեսնենք այդ կերপাড়ները եւ ամենակարևորը մի քիչ համբերենք եւ կարողանանք ընտրասնել եւ տեսնել ինչպիսին է ի վերջո կերপাড়ը ժամանակագից հայ գրականության մեջ։ Ընթերցենք զուգահեռ ժամանակագից գրականությունը։